Ողջույն Երևան Զայնի եթերում ցանոթացեք օրվա ամենակարևոր իրադարձություններին։ Տիգրան Ավինյանն այսօր Երևանի ավականու հատուկ նիստում երթվեց եւ ստանձնեց Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Հատուկ երթման արարողության համար ներս էին բերել մեր թվարկությունից առաջ 782 թվականի Էրեբունի Երևանի հիմնադրման սեպագիր արձանագրությունը։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևան քաղաքապետի պաշտոնը, երթվում եմ Երևանի քաղաքապետի լիազորություններն իրականացնելու ընթացքում պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, Երևանի ավականու որոշումները ազնվորեն եւ բարեխղճորեն կատարել Երևանի քաղաքապետի լիազորությունները, երթվեց Տիգրան Ավինյանը։ Արարողությանը ներկա էին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 10-ին ավականու Անդրանիկ նիստում քաղաքապետի թեկնածու առաջադրվեց միայն Տիգրան Ավինյանը և ընտրվեց 32 կողմ 5 դեմ ձայներով։ Այսօր Բաքվում մեկնարկել է Լաչինի միջանցքից այս տարվա հուլիսին ադրբեջանցի ուժայինների կողմից առևանգված Վագիֆ Խաչատրյանի գործով դատավարությունը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, գործը քննելու է Բաքվի զինվորական դատարանը, դատավոր Ջամալ Ռամազանովի նախագահությամբ։ Գործով տուժող է ճանաչվել 59 անձ, կհստակեցվեն նաև գործով մեղադրյալների և 59 տուժածների անձնական տվյալները։ Խաչատրյան առևանգվել է հուլիսի վերջին Լաչինի միջանցքում տեղադրված անցակետում հենց Կալվին Խաչի մեքենայից։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտարարել է, թե Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել դեռ 2013-ին և նրա նկատմամբ միջազգային հետախուզում է հայտարարվել։ Բաքուն Արցախցուն մի շարք ծանր հանցանքներ է վերագրել, այդ թվում 1991 թվականին Մեշալի գյուղի վրա զինված հարձակման համար, որի հետևանքով 25 ադրբեջանցի է սպանվել։ Ստեփանակերտը ադրբեջանական այս մեղադրանքները կեղծ էր որակել, պնդելով Մեշալի գյուղում նման հանցագործություն չի եղել։ Սեպտեմբերի 27-ին ադրբեջանցիների կողմից ապօրինի ձերբակալված Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գեներալ մայոր Դավիթ Մանուկյանը 2 օր առաջ ընտանիքի անդամների հետ հեռախոսով կարճ զրույց է ունեցել։ Այս տեղեկությունը հաստատել է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Հարազատների հետ կապ են հաստատել նաև Արցախի նախկին նախագահները և գեներալ Լևոն Մնացականյանը։ Նշենք, որ Բաքվում կալանավորված նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին մի շարք ապօրինի մեղադրանքներ են ներկայացվել, նրանք բոլորն էլ կալանավորվել են 4 ամսով։ Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկում մեկնարկել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստը։ Հանդիպումը նախ կանցկացվի նեղ կազմով, միայն առաջնորդների մակարդակով, ապա նաև ընդլայնված կազմով, պատվիրակությունների մասնակցությամբ։ Հանդիպմանը մասնակցում են Ղրղստանի նախագահ Սադիր Ժապարովը, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը, Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը, Թուրքմեստանի նախագահ Սերդար Բերդի Մուհամեդովը և Ուզբեկստանի նախագահ Շավքատ Միրզիյոևը։ Նշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյան Բիշկեկ չի մեկնել։ Մոսկվան պատրաստ է բանակցություններ կազմակերպել Բաքվի և Երևանի միջև խաղաղության ծրագրի հետագա մշակմամբ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Բիշկեկում ԱՊՀ ղեկավարների խորհրդի նիստում։ Պուտինը սկզբի համար առաջարկել է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների մակարդակով հանդիպում անցկացնել Մոսկվայում։ Նրա խոսքով վերջնարդյունքը պետք է խաղաղության համաձայնագիրը լինի։ Վարչապետ Բենյամին Նեթանյահուն Իսրայելի տարածքում պաշտոնապես պատերազմ է հայտարարել։ Այս մասին կառավարության ղեկավարը հայտարարել է Կնեսետի արտահերթ նիստից հետո։ Այսպիսով Կնեսետի նիստում Նեթանյահուն պաշտոնական հայտարարություն է կարդացել ռազմաքաղաքական կաբինետի և ողջ կառավարության որոշման մասին, ինչը նշանակում է պատերազմ հայտարարել։ Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը հայտարարել է, որ Իսրայելի դեմ այճակատներ բացելու հնարավորություն կա։ Մանրամասների ծանոթացեք մեր պատրաստած տեսանյութում։ Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը հայտարարել է, որ Իսրայելի դեմ այճակատներ բացելու հնարավորություն կա։ Հաշվի առնելով Իսրայելի կողմից պաղեստինցիների դեմ գործադրված շարունակվող ագրեսիան և պատերազմական հանցագործությունները, ինչպես նաև Գազայի շրջափակումը, կա այճակատներ բացելու հնարավորությունը, ընդգծել է նախարարը։ Նրա խոսքով իսլամական պետությունները չպետք է հանդուրեն այն հանցագործությունները, որոնք կատարում է Իսրայելը։ Իրանցի նախարարը խաղաղ բնակցությանը ջրից և էլեկտրականությունից զրկելը, ինչպես նաև Գազայի
բնակերի թաղամասերի շարունակական ռմբակոծումը պատերազմական հանցագործություն է անվանել։ Աբդուլլահյանը հավելել է, որ Իրանը շարունակում է քաղաքական եւ տեղեկատվական աջակցություն ցուցաբերել Պաղեստինյան դիմադրությանը։ Նա ընդգծել է, որ Իրանի եւ Սաուդյան Արաբիայի միջև կա համակարգում, որպես Պաղեստինին աջակցելու ընդհանուր ռազմավարության մի մաս։ Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավարը Դամասկոս տանող ճանապարհին կանգ է առել Բեյրութում։ Ավելի վաղ Իրանական դիվանագիտության ղեկավարն այցելել էր Բաղդադ, որտեղ նրան ընդունել էր Իրաքի վարչապետ Մոհամեդ Ալ-Սուդանին։ Բանակցությունների ընթացքում կողմերը պահանջել են դադարեցնել Իսրայելի-օթային հարձակումները և վերացնել Գազայի հատվածի շրջափակումը։ Հոկտեմբերի 12-ին Թել Ավիվում կայացած մամուլի ասուլիսում Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքինը պատասխանելով այն հարցին, թե արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգները անհրաժեշտության դեպքում կօգտագործի իր ռազմական ներուժը տարածաշրջանում, եթե Հեզբոլահը հարձակվի Իսրայելի վրա հյուսիսից և բացի երկրորդ ճակատը, ասել է, որ Միացյալ Նահանգների իշխանությունները թույլ չեն տան նման իրավիճակ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի լինեք տեղեկացված։ Մինչ հաջորդ հանդիպում։